Ողջունեմ բոլորիդ, սիրելի իմ հետևորդներ, Facebook-յան ընկերներ, հայ որդիք, այսօր ուղի հերարցակումը կատարում ենք շատ կարևոր հարցերի շուրջ, կխնդրեմ միացողներին անմիջապես տարածել այս ուղիղ եթերը դնելով խմբակների մեջ. Աստծո ձայնը հաղորդաշարը շարունակում է իր սկանդալային բացահայտումները. Խնդրում եմ միացողներին անմիջապես դնել խմբակների մեջ և տարածել, շատ տարածել, որովհետև այսօր սենսացիոն բացահայտումներ են լինելու. Շատ կարևոր արձանագրումներ պիտի անենք. Արտակարգ պայմաններում է այս ուղիղ եթերը, ճիշտ ասած չէի ուզում խոսել, որովհետև գիտեք, երբ որ կխոսես ժողովրդի հետ, երբ որ կբացատրես, երբ որ անընդհատ կանդրադառնաս այդ թեմաներին, ու տեսնում ես, որ տեղից գործը չի շարժվում, նույն տեղը կմնա. Մի տեսակ արդեն հիասթափվություն ես ապրում, բայց այնուամենայնիվ հաշվի առնելով այսօրվա խայտառակ իրավիճակը, շատ թեժ է լինելու այս ուղիղ եթերը. Ես անդրադառնալու եմ բոլոր անցուդարձերին այս վերջին օրերին, որ վերջին շրջանում, և սկսում ենք կարճաղոտքով. Հանուն հոր, Եվորդվո, Եվոգվին, Սրբո, ամեն։ Ըս գործը զերած մերոց, ուղիղ արայ մեզ Տեր, և ըս գործը զերած մերոց, հաջողյա մեզ։ Փառք հոր, Եվորդվո, Եվոգվին, Սրբո, այժմ և միշտ և ավիդյանս, հավիդենից ամեն, տուր ինձ իմաստություն, ըս բարիս, Խորհել և խոսել և գործել առաջիկո համեն այն ժամ, իչ հար խորորդոց իբանից և իգործոց, պրգյազիս և ողորմյա քո արարածոց և ինձ բազմամեղիս ամեն։ Սիրելիներ, այսօրվա ուղիղ եթերը ես կուզեմ սկսել շատ կարճ, ուրեմն տեսանյութը պետք է ձեզ ցույց տամ, որից հետո ավելի ճիշտ ֆոտոն միայն կցույց տամ, բայց պետք է նաև անդրադարձը անեմ, դուք ձայնով կլսեք այս երևույթին, որ այս պահին Երևանի մայրաքաղաքին ամենասրտում է կատարվում, խնդրեմ այս ուրեմն հաղորդավարուհին, Եվ հիմա ես կմիացնեմ ազատության ձայնի ռադիոկայանի ընդամենը սկիզբը, կլսենք, որից հետո արդեն կսկսվեն մեր խոսքը։ Ուղիղ եթերում ազատության լրատվական կենտրոնն է գլխավոր թեմաների մասին նախ համարոտ։ Դատարանը մեկ ամսով կալանավորեց վարչապետի որդու արևանգման գործով մեղադրվող խորթեկորույս Գայանե Հակոբյանին, նրա աջակիցները բողոքի երթ են անցկացրել, ապա նստած ցույց սկսել կառավարության շենքի դիմաց։ Նախ սիրելի ժողովուրդ, ես կուզեմ անդրադառնալ արևանգման բանին, որ շատ հետաքրքիր բաներ ես իմացա, միջայլոց կարդացի Facebook-ի մեջ և նույնիսկ չզարմացա, պատկերացրեք, որ զարմանալ այլևս ոչ մի բանի վրա կարիք չկա, որտեղ զարմանալով մենք արդեն չենք զարմանում, իրապես Սա որպես պաստ կուզեմ արձանագրել։ Ուրեմն հերթական անգամ թուրքի մայլու Միքայել Սատանան, ուրեմն ինչ է ասել նա, մասնավորապես ես կուզեմ իր խոսքին անդրադառնալ, որից հետո կշարունակենք։ Ուրեմն Միքայել Աջապահյանը ասել է հետևյալը. Զոհված մորը արևանգման մեջ մեղադրելը ուղակի անհետետություն է։ Ամսու 18-ին, մայիսի 18-ին
Ուրեմն ինքը մամուլի եղանակով իր խոսքը փոխանցել է պաստորեն հայ ժողովրդի։ Սա ոչ թե մենակ շատ պատասխանատու և լուրջ հայտարարություն է, որ անում է սրբապիղծ մի տականք, մի պորնիկ, Միքայել Աջապահյան, մենք շատ լավ ենք իրեն ճանաչում, ես իրեն անձամբ, շատ լավ ճանաչում եմ այդ անձնավորության ով է նա։ Ես բոլոր հարցերը այսօր չեմ ուզում գալ իր վարքագծի, ներկայացնեմ իրեն, այս եթերից կարող եմ այս մարդուն ոչնչացնել ուղղակի։ Սակայն նպատակ չեմ դնում, չեմ հետապնդում իրեն, որտեղ ինքը մելքի սոշկա է, այսպես ասած, այդ ողմակի մեջ ինքը ընդամենը մի վինտիկ է, որը պտտացնում է Գարեգին, Պորնիկը և Եզրասը իրեն, հոլի պես ֆռացնում են իրեն, Աջապահյանին։ Ուրեմն նախ և առաջ, եթե այդ տրամաբանության մենք մոտենանք, առհասարակ, որևէ բան այլևս Հայաստանի մեջ, և առհասարակ, եթե նրանք ասում են այս մասին, բաց էի բաց, իլուր աշխարհի, որևէ պետության մեջ, որևէ երկրում, ուրեմն որևէ մեկին արևանգել, ես չեմ խոսում, որ վարչապետի որդին է։ Ես առհասարակ մարդ եմ, Աշոտ է, ենթադրենք ինքը վարչապետի որդին չէ, ուղղակի հայ տղա է ինչ-որ, որին արևանգում է ինչ-որ մի անձ, և ուզում է այդ ճանապարով ինչ-որ իր հարցերին լուծում տալ։ Կայանե Հակոբյանի այդ տխրահրճակ որդե կորուստ մոր մասին է խոսքը, որը իհարկե զոհ դարձավ Ռոբա Քորչարյան այս բանդայի, Ռոբերտիկների, Սերժիկների, այս թայֆաների խաղալիքը դարձավ և իրենց պաստորեն նախաձեռնությամբ, իրենց սցենարով, իսկ իրանք էլ գիտեք որտեղից են առաջնորդում, Մոսկվա բադից է, ամենը իջեցում է Կրեմլից, այսօր Մոսկվան Մոսկվան չէ, արդեն գիտեք, չէ, Մոսկվա բադ են, դա ռուսներն են երգում, արդեն երգեր են կազմել Մոսկվա բադի մասին, որովհետև արդեն Չեչենը արդեն քաղաքի մեջ շարժ ունի, արդեն ասում է վերջ, մեր քաղաքն է, մեր մայրաքաղաքն է, մեր հոգևոր կենտրոնն է, ամենամեծ գլխավոր մզկիտը պիտի Մոսկվայի մեջ կառուցենք և Մոսկվա բադը պիտի արդեն դառնա։ Ուրեմն այդ սցենարն են խաղացրել և այսպիսով որոշեցին մի բան նոր պատրաստեն էպեն, նոր թթխմոր պատրաստեն հասարակության մեջ առաջացնելու համար հերթական անգամ ճեղք, ճեղկելու համար հասարակությունը։ Եթե մենք դիտում ենք սա որպես պարս հանցագործություն, որտև սա հանցագործություն է, եթե սա թողնենք, այսպես ասած անուշադրության կենտրոնում, կամ չանրադառնանք, կամ ասենք, որ այդ մեղք այդ կինը, բաց թողնենք իրեն, թող ինքը գնա տուն, հա, ուրեմն սա կնպաստի, որ հետ այսու ոչ մենակ Հայաստանում, այլ նմանատիպ հասարակություններում, նմանատիպ փթախտ, այսպես ասած այդ հիվանդությամբ, փթախտի հիվանդությամբ տարապող պետություններում խղճուկ, ողորմելի սենց հանրապետություններում, սա կյանքի բնականոն, այսպես ասած, հարցի լուծման ինչ-որ մոդա, չգիտեմ, ինչ անվանեմ դա, միջոց կդառնա, և ով ինչ հարց կունենա, թե կուս իր աշխատանքի ղեկավարի հետ, կամ բիզնեսի մեջ ինչ-որ պարտնյորը, մյուս պարտնյորի նկատմամբ, առհասարակ, սովորական կյանքում, եկեղեցականների մեջ նաև, ինչու չէ, արևանգել, հիմա Միքայել Աջապահյան, գիտես ինչ եմ անելու, գիտես ինչ եմ անելու, մտածել եմ արդեն, պիտի արևանգել տամ, ինչ-որ մի հոգևորականի հարազատին, և պահանջեմ իմ այստեղից պահանջեմ իմ ուզածները, և տեսնալու եմ դու այդ եթերից, էլի ես լրատվամիջոցների եղանակով նույն խոսքեր ինձ ասելու ես, ասելու ես, որ դա անհետետություն է արևանգումը դա համար են, այսինքն սա արդեն գիտեք ինչ, ոնց որ ասաց լկտիության, ստորության և անբարոյականության գագատնակետն է։ Իրեպ ես պետք է այսօր նաև անդրադառնամ
Mi șat care vor bani sirili jogovut, votef ghide kinchka. Yes, cei uzum bananei, bați stipvațem, uhaki stipvațem, țui stal, mi pornic înga, pornic, uhaki. Եվ հանձնել իր անուն ազգանունը Facebook-յան էջը, հանրության ուշադրությանը, ուրեմն Մարի Մարիամ, այսինքն անուն ազգանունը չի գրում, այդ խուլիգան կինը, չի գիտեմ, կին է, տղամարդ է, ով է, որովհետև նկարի վրա համ տղամարդ կա, համ կին է, երևի տղամարդը Մարիամ է, կինը Մարին է, չի գիտեմ, ով է, կամ հակառակը, ահավասիկ, Մարի Մարիամ. Եվ ահավասիկ իրա գրությունները, ոչ մենա կոմենտներում գրում է, ես հատուկ չեմ ջնջել, և ուզեցի ձեր ուշադրության նաև բանը հանձնեմ, նամակագրվել է, փորձել է նամակներով խուլիգան խոսքեր ասել, չգիտեմ, մեղադրանքներ առաջարկել ինձ, մեղադրել ինձ, և այն, ինչի համար, ճշմարտության խոսքի համար, այսինքն խոսքը ազատ է այսօր Հայաստանի մեջ. Իսկ ես Եվրոպա կապրեմ, և ես խոսքը ազատ եմ խոսել միշտ, նույնիսկ երբ որ Քոչարյանն ու Սերժն էին իշխանության գլխին, ես խոսքը խոսել եմ, և այն ժամանակվա ընդդիմադիր մամուլից, երբ որ դեռ շոուլից ընկած չէր հայ ազգային կոնգրեսը, այդ մամուլը, որ հրապարակում է իմ նյութերը, ես ամենտեղ ասել եմ ճշմարտությունը, և ասելու եմ միշտ, քանի որ Աստված ամեն մարդուն ասում է, իր լերան քարոզի ճանապարով, որ պարտավոր ենք մենք ուղղակի հետևել, հետամուտ լինել միշտ արդարության և ճշմարտությանը. Սա է ամեն մարդու, ամեն էակի, շնչավոր, ամեն այն էակի, որը որ այս կյանքի մեջ արդեն իսկ ճանաչել է, քթել է տիրոջը, խոսել ճշմարտությունը և վախենալու բան չունեն։ Տեսեք ինչ են ագրում Սատանայի ծառա, հանգիստ թող մեր հոգևորականներին, տականք, ստոր սրիկա, թուրքի զավակ, ինձ է ասում։ Շնորհակալ եմ, Մարիամ, Մարին է, թե Մարին է Մարիամ, տղամարդ է կին, չգիտեմ ով ես դու, շնորհակալ եմ կոմպլիմենտների համար իմ հասցեին։ Ուրեմն նման վիշվածքներին, նման տականքներին, նման պորնիկներին դնում է Գարեգինը այստեղ, և իրա մանկապիղծ եղբայրը Բուրջոն, որպեսի խաղանեն ինձ հետ, խաղանեն։ Գիտեք ինչ է սա, սա ինձ ծիծաղ է առաջացնում, ողորմելի է նա, նա խղճուկ է, ես իրեն խղճում եմ, աղոթում եմ իրա հոգու համար, որտև դժողքի գեհենի կրակների բաժին պտի դարնա, երբ որ սատկելու է։ Եվ ինքը սադրիչ է, ես ինչի եմ անդրադառնում, կարայի չանդրադառնայի, կարայի թքեի իրա վրա, ես անդրադառնում եմ, որպեսզի հետ այսու մարդիկ զգուշ լինեն, Աստու առաջ եք պատասխան տալու, Տեր Սահակը ով է, հող ու մոխիր, բայց Տեր Սահակը ունի Աստված, ունի սուրբեր, ունի հրեշտակներ, ունի մեծ պաշտպաններ, այդպես պաշտպաններ ունեմ, որ ռուսի ասած վամինիսնիլս, ուրեմն ես ապավինում եմ երրորդության վրա, և այն մարդը, որը հույսը դնում է Աստծո վրա, երբեք ամոթով չի մնում։ Շաունակում ենք այսօրվա ուղիղ հերարցակումը։ Սիրելիներ, ուրեմն այս խոսքերը, որ հնչեցին այսօրվա հրապարակներում, և գիտեք, որ որոշել են դրանք նստացույց անեն անժամկետ, իբր թե պահանջը հիմա էլ այդ Գայանե Հակոբյանի խնդիրն է, որին մեկ ամսով կալանավորել են։ Իհարկե ես լինեմ ազգային անվտանգության ծառայության փոխարեն, ես լինեմ ոստիկանության, այդ կարմիր բերետավորների փոխարեն, ես կակ, ոնց որ ռուսը ասում է, բես մի ցերեմոնիա, ես կմաքրեի այս հրապարակը, այս խուլիգաններից, կասեի ռադները քաշեք, գնացեք ձեր տները, ուշ կկիրարեի, ջրցան մեքենաներ կհանեի, և դրանց մաղել կտայի այս հրապարակից, որ չգանել այնտեղ, ինչի համար կհարցնեք ինձ, դաժան մարդ չեմ ես, ես բարի մարդ եմ, բայց ես կուզեմ ասել, որ սա ուղորդվում է
Moskva badit, sau gortume Rusastani, hatuk tsarayutyunnerits. Նրանք սցենար են ման գալիս, ամեն ինչ են անելու, սիրելի ժողովուրդ, այս արևանգման սցենարն են հիմա։ Տեսեք, մեր մտքով նույնիսկ չէր կարող անցնել, որ Աշոտին կարող են արևանգեն։ Մեր մտքով չէր կարող անցնել, որ դա պիտի պատրվակ բռնեն։ Եվ տեսեք, փաստաբաններ ունեցավ, այդ որդե կորուստ մայրը, շատ կներեք Հայաստանի Հանրապետության այդ ողորմելի երկրի պայմաններում, այդ որտեղից իրեն միանգամից փաստաբանները, Փաստաբանը խիեժան է, փաստաբան բռնելը կարող է, ձրի են գալիս, լավություն են իրեն անում։ Պարզ չի, թե ով է դա այդ փաստաբանին ուղարկել, ով է վճարել այդ փաստաբանի համար, ով է կազմակերպում այդ խայտառակությունը, եթե դու որդի կորուստ մայր ես։ Եվ առհասարակ այս ծնողներին եմ ուզում դիմել, որդի կորուստ ծնողներին, եթե դուք որդիներ եք կործել, դուք վիշտ պիտի ունենաք, հա, դուք պետք է ունենաք սուկ։ Եթե դուք ճշմարիտ քրիստոնյաներ եք նույնիսկ եւ հավատում եք երկնային կյանքի հավիտենականությանը, բոլոր պարագաներում ձեր համար դա ավելորդություն կլինի կառավարության շենքի դիմաց խուլիգանություն անել։ Դուք կգնաք, կաղոթեք, դուք բարի գործեր կկատարեք ձեր որդիների, հոգիների փրկության համար, որպեսզի նրանք երկնային լույսերի մեջ լինեն։ Այսինքն, որևէ մի մայր, ես վստահ եմ, որդի կորուստ, եթե շահ չունեն այստեղ, այսինքն իրա հացի, իրա առօրյայի, իրա կենցաղի հարցերը չեն լուծում այս մարդիկ, կրնակին կանգնած, հա, այդ ողմակը, նրանք ժամանակ չեն ունենա և հավես չեն ունենա ամենևին գնալու և անելու նման ցույցեր, նման միջոցառումներին մասնակցելու։ Սա գիտեք, սա շատ էժան պատրոն է սցենարը, որպիսի հանրության առաջ ցույց տան, վայ, որդի կորուստ մայրերը արդեն դուրս են եկել, նստացույց են անում, ուրեմն այդ ինչքան անպետք իշխանություններ են, նրանց պետք է մաղենք մենք։ Սա գալիս է դրանից, ես ձեզ բազմից եմ ասել, այսօր եւս մեկ անգամ պիտի ընդգծեմ, գալիս է արժեհամակարգի խեղումից, որովհետև շուռ են տվել ամեն ինչը մարդկանց համար, ականհայտ բաները, որ պետք է սևը լինի սև և սպիտակը սպիտակ, այդպես չէ, շուռ են տվել, սպիտակին սև են ասում և օխել չեն անում և աչքն էլ չեն թարտում, իսկ սևին ասում են սպիտակ, ուրեմն սպիտակին ասում են սև, իսկ սևինը սպիտակ, և սա դարձել է բնականոն, այսպես ասած, կյանքի մեջ ընդունելի նորմալ մի երևույթ, որևէ մեկը ոչ թե չի զարմանում մենակ, այլ երբ որ խոսում ես նման բաների մասին, փորձում են բան անել, խեղաթուրել ասածը, այսինքն ճշմարտությունը, երբ որ բացահայտում ես, դնում ես հանրության աչքի առաջ, այս ճշմարտությունը ուզում են հանեն, որ սխալ է դա։ Ուրեմն եւս մեկ բանի համար կուզեմ այսօր նաեւ խոսել, և արդեն կշարունակենք մեր նյութը, երեք ուղակի հանդիպեցի, որ մի կին, որը խոսում է այն մասին, որ մենք վրեժ ունենք, էլի ասում է վրեժ ունենք թուրքերից, տեսեք, 100 տարի անցել է, սա խոսում է քրիստոնյա ազգը այն մասին, որ մենք վրեժ ունենք, ասում է թուրքերից, մուրը հանելու, պիտի հանենք մուրը։ Եվ դա հերուստացույցով է գնում, դուք հասկանում եք, որ վրեժը ծնում է վրեժ։ Քամին սերմացնողը, ինչպես որ ասվում է, փոթորիկ կհնձե։ Այս տագնապալից օրերի մեջ կապրենք, այս խայտառակ իրականության մեջ կապրենք, ես հիմա կանդրադառնամ այս բոլոր արատավոր երևույթների, ես կանդրադառնամ երեկվա, թե երեք չարաչորվա պարոն Պետրոս Հաջյանի ուրեմն ուղիղ եթերին, որը նորից, ոնց որ ասած ռուսի խոսքով, начал за здравие, окончил за упокоение, խառնելա թաց, չոր և թացի հետ խառնվելա և շիլապլավա միատեպել ու համարում է, որ ինքը բան է արել, գործ է արել։ Ուրեմն, սիրելի ժողովուրդ, այսպես մոտեցումը, որ այսօր մեր
հասարակության մեջ, փորձում են սա պատվաստել մարդկանց, որ սա ճշմարիտ է, եւ դրանով մենք պետք է հաղթենք այս աշխարհին ոչ։ Տեսեք, Քրիստոսը հեզության մասին խոսեց, խոնարհության մասին խոսեց, ժողովրդի հետ, խոսեց այն մասին, որ միայն հեզերն են, խոնարհներն են ժառանգում երկիրը։ Սա էլ լերան քարոզի մի կետն է։ Ուրեմն մենք այսօր, եթե անընդհատ այդ մաղձը սրսկենք, այս մասին խոսենք անընդհատ, վրեժխնդրության, քեմը պահելու եւ այլ, ուր ենք գալու հասնելու, սիրելի ժողովուրդ, ուր ենք գալու հասնելու մենք։ Մենք ուզում ենք մեր գլխին նորից մի փորձանք բերենք, պատերազմ բերենք։ Այդ պատերազմի մեջ մենք չենք շահելու, երբեք, որևէ մեկը թող ձեզ չխափի։ Միայն այն մարդը, որը կարճ տեսողություն ունի, կամ հատուկ է անում, որ թշնամություն ունի, պիտի քարոզի պատերազմի համար, պիտի ասի, մենք ուժ չունենք, եւ փաստեսա պիտի արձանագրենք։ Սա ոչ մեկի համար գաղտնիք չէ, գաղտնի ինֆորմացիա չի, փակ ինֆորմացիա չի։ Ժամանակը եկավ, բաց էի բաց խոսելու այդ թեմաները, սիրելի ժողովուրդ։ Այս է իրականությունը։ Ուրեմն մենք պետք է դիվանագիտություն մշակենք։ Եվ գիտեք, մի բան էլ պատահեց ինձ, այսպես նորից նայեցի Facebook-ի մեջ, մեկը գրեց, ասում է, անթատ նույն բանը կասեք, այսինքն անթատ կանդրադառնաք անցյալին, այսինքն արատավոր երևույթներին։ Ես կուզեմ պատասխանել, որտեվ սա իրոք խելացի հարցադրում է, բայց այդ հարցադրումը տակը հիմք չունի։ Ինչի կանրադառնան, կարողա թութակենք մենք, որ խոսենք հա նույն բաները, հա նույն ճաշը, եփենք այստեղ, ասենք ճշմարտությունը, ոչ թե մենք զրպարտում ենք մեկին կամ ուզում ենք ինչ-որ պարսավանք բերենք մեկի վրա։ Կավլիցի, ես աստվածավախ մարդ եմ, ես ինչ որ կխոսեմ, աստծո ներկայությամբ կխոսեմ, ճշմարիտ բան կխոսեմ միայն։ Սուտ բաներ չեմ կարող խոսել, որտեղ Հիսուս Քրիստոսը եւ Սուրբ Հոգին ինձ կարաչնորդեն այս գործի մեջ, իմ վրա դրել են այս առաքելությունը, որքան էլ ինձ դժվար լինի, ես սա անում եմ ձեզ համար, սիրելին է, ձեր աչքերը բացելու համար։ Եթե ես դրամ շահեի դրանից կամ ինչ-որ մի նյութական օգուտ ունենայի դրանից, այլ բան, կարող եք ասեք, հա, Տեր Հայր ջան, դու բան ունես, էլի, դրանից շահ ունես։ Բացարձակապես որևէ բան չկա, շահը այն է, որ ժամանակ են պատմում, եթե տեղ չի հասնում, բայց հույսով եմ, որ որոշ շրջանակի մոտ տեղ է հասնում և մարդիկ լուրջ են անդրադառնում և գիտակցում են իսկապես այս բոլոր իրողություններին։ Ուրեմն, ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ ինչպես ասել է օրեր առաջ Լևոն Շիրինյանը, ես կուզեմ նորից իր խոսքերը մեջ բերեմ, իմիջայլոց այս մարդը շատ է սկսել իմ սրտով խոսել, ես ուղղակի իմ մեծ երախտիկն եմ ուզում այստեղից թեկուս հայտնել այդ անձնավորությանը, որը շատ ճիշտ բնութագրում է ներկայիս իրավիճակը, որ ստեղծված է Հայաստանի մեջ։ Հայաստանում մաֆիան պետք է իսպար ոչնչանա, ասել է Լևոն Շիրյանը, նախկին նախագահների, ուզում եմ դա ընդգծել եւ շեշտել, նախագահներ, լսեք ինձ, եւ իրենց հետ սեր տաճած օլիգարխիայի ունեցվածքը պետք է ազգայնացվի։ Ես կարող եմ արձանագրել, որ այսօր Հայաստանի մեջ մենք պետք է այս հարցերին բաց նայենք, գիտեք ինչ, իմ ընկերը Տեր Խաչատուր Քաղանան օրեր առաջ գնացել է, ուրեմն Հայաստանից գնացել է Ռուսաստան իր գործերով, մեքենայով է գնացել, եւ ինձ հետ ուղակի կիսվեց, ասեց, որ Տեր Հայր, ուրեմն ինքը որ գնացել է բանի, Վանաձորի բանի այդ նոր սարքած ճանապարով, ուրեմն այդ Վրաստանի սամանը, որ հատում է, առաջին գյուղը Սադախլո է, ադրբեջանցիների գյուղն է, ասում է, մի միլիմետր հող չկա, որ մշակված չէ, որ
ամպեր ու թող է, այսինքն նույնիսկ այդ յուղը կոկիկ տեսք ունի։ Համեմատությամբ ինչ որ կատարվում է Հայաստանի մեջ։ Ինչ որ քաղաքի անուն ասեց, արդեն մտքիցս գնաց, ասեց, որ այն ռուսկի ասեց Ստրաշիլկայի պես է ֆիլմի մեջ։ Եվ ժողովրդի վիճակը։ Ես ուղղակի սրտիցս արյուն գնաց, որովհետև երբ որ ես լսեցի, ասում եմ, մարդկանց արդեն իրենց հակուկապից, իրենց այս վիճակից, նույնիսկ չեն կարողանում իրենց ատամները սարքել եւ այլ, այսինքն վիճակը այդքան սոսկալի է Հայաստանում, այդքան ծանր է կյանքը գյուղերում, շրջաններում եւ այդքան մեր ժողովրդին անկախության այս ավազակները հիմնադրման օրվանից անկախության է Ղարաբաղ կոմիտեի բորնիկներին եմ ուզում դիմել եւ մնացած բոլոր իրենց հետևորդներին, այսպես ասած, ովքեր որ իրենց հետ այդ նույն ճաշը եփել են հետո, շاؤنակել են ավելի սոցկալի բաներ անել։ Նրանք են հասցրել երբեմն այս Հայաստանը սովետական եղել է ծաղկուն, փարթամ երկիր, մեր ժողովուրդը եղել է աղա ժողովուրդ ամեն ինչով։ Իր կենսամակարդակով, իր ինտելեկտով շատ բարձր է եղել, ինտելեկտուալ ազգ ենք եղել, ինչքան գիտահետազոտական ինստիտուտներ ենք ունեցել, այսինքն ունեցել ենք մենք մի երկիր, այդ երկրորդ հանրապետությունը, հա, սովետական հանրապետությունը, որի իրավահաջորդն է նողկալի երրորդ հանրապետությունը, եղել է բարեկեցիկ պետություն, բացառությամբ այն, որ կոմունիստական համակարգի մեջ էր այդ ամենը, բացառությամբ այդ բանը, մնացածը հայ ժողովրդի համար եղել է բարենպաստ, զարգացել է հայ ժողովուրդը, ապրել է, շնչել է եւ չի արտագաղթել, նույնիսկ ներգաղթ է եղել, քանի մարդ ներգաղթ է ունեցել Հայաստանում, նույնիսկ աղբար էին ասում, ինչը ես գտնում եմ, որ դա շատ սխալ է, հայրենադարձները, հա, այդ մարդիկ, ովքեր որ վերադարձան։ Եվ բավական թվով էին իրենք իմիջայլոց։ Հետո նորից փախան գնացին։ Ես ինչ եմ ուզում ասել, որ մենք ունեցել ենք պետություն, որը քամուն են տվել այդ սրիկաները, այդ ժողովրդին նրանք են հասել։ Հիմա ես այստեղից ինչի եմ անդրադառնում այդ խոսքերին, որտեղ երեք պարոն Պետրոս Հաջյանը բոլորովին այս մարդ ինֆորմացված չի, ես չեմ կարող ջղայնանալ այս մարդու վրա, ինչի համար, ես իրեն շատ հարգում եմ, շատ հարցերի մեջ ինքը շատ խելացի մարդ է, շատ, եւ հայրենասեր մարդ է, բայց ինքը մոլորված է շատ հարցերի մեջ, օրինակ Նեմեց Ռուբոն սկսեց երեք ինչ-որ բաներ, դիֆիրամբներ իրեն երգել, գովալ իրեն եւ այլն, ինքը գիտի Նեմեց Ռուբոն ով է, որ Նեմեց Ռուբոն շարքային մարդասպան եւ հանցագործ է, ինքը չգիտի այդ մասին, այս մասին ինքը գիտի, ինչպես է ապրում այսօրվա Հայաստանի Հանրապետության քաղաքացին, կարող է Նիկոլ Փաշինյանի կառավարության տարիների ընթացքում աղա էր, մինչև այդ բանի օրոք, հա, այդ նախկին այդ պորնիկների օրոք լավ էին ապրում, իսկ սրանք եկան ու հերը անիծեցին, այդքան միամիտ եք պարոն Հաջյան, ոչ, չի ասի, շատ խելացի եւ հոգեպես կրթյալ մարդ եք, սակայն այստեղ ինֆորմացիայի խեղաթուրված մատուցված կամ ինֆորմացիա ուղղակի պակասն է, խնդրեմ, ես կուզեմ միացնել սիրելի ժողովուրդ, որ դուք լսեք, հետո կշարունակենք, նացնել Ղարաբաղը Հայաստանի հետ, դա այն կարմիր գիծն է, որը չի կարելի հատել, այն ինստրուկցիան է, սենց որտեղ պետք է սենց կարմիր գույնով գրած լինի, մի արա, ահա Հայաստանը, Քոչարյանն է ասում, որ Հայաստանը մի նույնացրել է, կարմիր գիծ է Ղարաբաղը Հայաստանի հետ, բանել իրենց
Bană, Vitali Balasanian asume hetevială. Vor demem, vor pes mars linie. Aisinkan, aistech parun Bedros Hajjana, iete, lăsi aiz martkans, beraniț, el ați hos că vor drankein dem. Vor Hayastanin Mianar Artsakh, aracin hertin, demein kangnel ait Garabaghyan klani mafian. Irans zer cher talis hashvetu linein Hayastani ishkhanutyunnerin, yerpek. Իրենք մտածում են տարբեր սցենարներ, որ անկախ առանձին լինեն ապրեն, իրեն իրենք երբեք հաշվետու չլինեն իրենց կատարվածի համար այնտեղ։ Դրա համար իրենց ձեր է տալիս, որպիսի նրանք առանձին լինեն, որ առանձին լինելու պարագայում նաև նրանք կկարողանան կորզել մեծ գումարներ, այդ օգնություններ, այս բոլոր բաները, որ արվել են այսքան ժամանակ, որտեղից են արվել, սիրելի ժողովուրդ։ Այս բանը շահարկելով, շարունակում եմ. Որտեղ առաջին նույնը չի։ Մենք միշտ եղել ենք գործընկեր Հայաստանի հետ Ղարաբաղում։ Դեմ եմ Արցախը որպես մարզ միացման Հայաստանի Հանրապետությանը։ Խնդրեմ, խնդրեմ, ես չեմ ասում, իրենք են ասում, սիրելի ժողովուրդ։ Դե եթե գործընկեր ենք մենք եղել, ուրեմն ինչ եք ուզում մեզանից, ինչ եք ուզում մեզանից, գնացեք ձեր կարցայի մեջ է պեկ այնտեղ, դուք մեզ հետ գործընկեր եք ընդամենը, իրանք են դա ասում, մենք չենք ասում, ուրեմն նրանք գործ չունեն, մնան շարունակեն այդ աշխատանքը ճակերտավոր, փրկելու Արցախը, թող գնան Արցախ, ինչ չեն գնում Արցախ, որտեվ իրենց աթոռն է պետք, եւ պահել այդ թալանածը, այո, ես այսօր երկու ձեռքով եւ ոտքով կողմ եմ նրան, որ ազգայնացվի ամբողջ ունեցվածքը, պետք է թապտա օլիգարխիային Հայաստան, չի կարող այս ձևի թշվառ ապրող ժողովուրդը ունենա օլիգարխներ, սա անհնարին է, սա, գիտեք, ոչ մի պետության մեջ նորմալ նման վիճակ չի կարող լինել, քաղաքակիրթ երկրում, օլիգարխներ ունենք, միլիարդատերներ ունենք, դղյակները, չգիտեմ, որ Եվրոպայում էլ որ ցույց տաս, այդ մարդիկ շշմելու են, եվրոպացիներն են շշմելու այս դղյակների վրա, եւ այդ աղքատ ժողովուրդը մյուս կողմից Հայաստանում, ուրեմն այս էր անկախության նպատակ, այս սրվոլը սրիկաներ, այդ նախագահներ եք, ինչ զիբիլ եք դուք, չգիտեմ ով եք դուք, ինչ մուտանտներ եք դուք, այս բոլոր պետական այդ խուլիգանները, որ 30 տարի ղեկավարել են, դուք խոսելու տեղ ունեք, դուք խոսելու տեղ ունեք, դուք ժողովրդին քոչվոր եք սարքել, թափառական եք սարքել, մուրացիկ եք սարքել, բոմժ եք սարքել, որ Վազգեն Մանուկյանը որտեղից բերանից թռցրեց ժողովրդին, ում համար, որ իբր թե ինքը մտածում է, մտահոգ է, հա, այդպես էր իրեն ներկայացնում, պայքար է մղում, բոմշ անվանեց, այդպիսի մարդ իրավունք ունի, եւ այդ մարդն էր Ղարաբաղ կոմիտեի անդամներից մեկը, այդ Վազգեն Մանուկյանը, վարչապետ էր, այդ ինքն էր, այդ բոմժն էր, այսինքն այն մարդն էր, որ արհամարած ունի մարդկանց, որը ատում է մարդկանց, որը ձեռը է առնում մարդկանց, որը ծաղրում է իրենց թշվառականությունը, թշվառական լինելը, ուրեմն տեսեք, ովքեր են այս մարդիկ, նրանք բոլորը պետական, ազգային հանցագործներ են, որոնք մեր ազգի, մեր պետության դեմ, այս նողկալի երրորդ հանրապետության դեմ, գործել են ոչիր, ոչիր են գործել, ոչ մի նորմալ մարդ, որքան էլ բան բերես, դիլետանտ բերես, նստի այդ աթոռի վրա, եթե ինքը իսկապես ուզենար կառուցել երկիր, արդեն երկիրը կար, 30 տարի առաջ եկեք, երկիրը կառուցված էր, ոտից գլուխ կահավորած երկիր էր ամեն ինչով, եւ ընդամենը պետք էր կոսմետիկ ռեմոնտ աներ այդ երկրի մեջ, ընդամենը պետք էր փոխել մոդելը, ընդամենը տնտեսականի նկատի ունեմ, ընդամենը պետք էր այդ երկրի մեջ փոխարիներ այդ կոմունիստական գաղափարախոսությունը քրիստոնեական, բարոյական, ազգային հոգևոր արժեքներով,
Այսինքն շատ հեշտ վիրահատությամբ այս հարցը կարող էր մեզ թողնել գոնե նույն մակարդակի վրա։ Հիմա մենք օրինակներ կարող ենք բերել այստեղից։ Վրաստանը, հարևան պետությունը գնացեք, Ադրբեջանը գնացեք, տեսեք։ Ավելի լավ են ապրում, իրանք որ անպետք ժողովուրդ են, իրանք որ ոչ մի մշակույթ չունեն, ավելի լավ է իրենց կյանքը, բարեկեցիկ է պետությունը։ Ես չեմ խոսում Բալթյան երկրների մասին, դրանք անհամեմատելի են։ Ուրեմն այսքան մենք մեծ-մեծ փրթում ենք, հայ ենք մենք, ես ենք մենք, այն ենք մենք, բա ուր ենք մենք, ուր ենք մենք։ Այսինքն 30 տարվա մեջ ոչ մենակ թշվառականներ աճեցրեց, բուծեց պետական քաղաքականությունը, անգալությանը վարժեցրեց նա։ Նույնիսկ հողի մարդիկ արդեն հողի հետ գործ չունեն, հա, չունեն գործ։ Այդ ինչպես պատահում է, որ Սադախլոյում կարողանում են հողը մշակել, մի անգամ չկա, որ այնտեղ անմշակված հող մնա, իսկ Հայաստանում թքած ունեն։ Այդ սաղ գալիս է նրանից, որ մենք անընդհատ թուրքի նվագն ենք երգում, անընդհատ վրեժ ենք ուզում մեկից լուծել, անընդհատ ինչ-որ բաներ ենք պահանջում, դո դուք ձեր երկիրը այդ մի քանի քառակուսին կարգավորեք, որ փլատակների եք վերածել, ի՞նչ մնացած բաների մասին եք խոսում։ Սովետական Հայաստանը հենա ինքը փաստորեն մնաց այդքան փոքր, հա, հենց Լենինի, Ստալինի երեսից, բայց իր երկիրը կառուցեց, իր պետությունը ունեցավ, նորմալ։ Եվ մենք երբեք մեր մտքով չէր կարող անցնել, որ եթե այդ բարեկեցությունը, որ ուներ մեր ժողովուրդ, այդ կենսամակարդակը, որ ուներ անկախության պարագայում, դա պետք է զրոյացվի և պետք է բոմժ դառնա ժողովուրդը, որին այդ անկախություն կերտողներից, կարկառուն դեմքերից մեկը, որն Վազգեն Մանուկյանն էր, բոմժ անվանի։ Պատկերացնում եք, պատկերացնում եք ուր են այս մարդիկ հասել, ինչ արժեհամակարգ են իրենք մեզ մատուցել, հրամեցրել այսքան տարիներ, եւ պորնիկը գահի վրա նստած Սատանան, որ ժողովուրդը, տեսեք այդ կինը, հիմար է նա, կամ հիմար է, կամ պարկայլ է Գարեգինի տակ, չգիտեմ ինչ է անում Գարեգինը իրեն, որպիսի այդ որ ներկայացրի, հա, անուն ազգանուն չունի, չգիտեմ թեք ինչ որ անուններ են կպցրել այնտեղ, չգիտեմ կինը տղամարդը ով է, չգիտեմ ես ֆեյքեջից, որը ձեզ ներկայացրեցի քիչ առաջ, դրա համար այսպես բաներ է խոսում։ Ինքը խիկույր է, չի տենում ովքեր են այս մարդիկ, ուխտադրուշ սրիկաները, ովքեր որ եկեղեցուց բալագան են սարքել, ովքեր որ ժողովրդին կտանկովի կարգավիճակի մեջ են դրել, որ մենակ կթեն և իրենց այսպես ասած որևէ հարցերով հետաքրքրված են, հոգևոր, բարոյական, ազգային, ոչ մի խնդիր իրենց համար կարևոր չէ, իրենց համար կարևոր օրվա հացը փախցնեն, լավ ապրեն, գնան ընդեղ դիսկոներում, կաբարեներում պարեն, սա է գիշերային ակումբներում եւ այս սա է վանքը, դրան են վերածել այդ պորնիկները, վեհարավոր ուխտադրուշ։ Իհարկե այսպիսի հասարակության մեջ, որ եկեղեցին պորնիկությամբ է զբաղված, որ եկեղեցում հոգևորականներ չկան, փաստացի խուլիգաններ են, փչացածներ են, տականքներ են, մեկ էլ չարչիներ են, փող են աշխատում, իհարկե իրանց ինչին է պետք հայ ժողովուրդը, բացարձակ իրենց դա հետաքրքիր չէ, իրենց դա ամենևին հետաքրքիր չէ, սիրելի ժողովուրդ։ Եվ այսպիսով ուր պետք է մենք գնանք հասնենք, ուր պետք է մենք գնանք հասնենք, մենք մեզ հարց տանք, ինչ ենք մենք ուզում, ինչ ենք մենք ուզում։ Այս սորվա ակացությունը, որ ստեղցվել է, ես ընդամենը հերվից եկա, որ հասկանակ, որ Նիկոլ Փաշինյանը որքան էլ փայլուն գիտելիքներով մարդ լիներ, նույնիսկ տաղանդավոր, եթե այդպիսին լիներ նույնիսկ, էրի նույն վիճակի մեջ պետք է մնար այս Հայաստանը և Ղարաբաղի հարցը, որ այսօր այսպիսի ողբերգական ավարտ ունի,
Այդպիսի լուծումը ունի, սա Նիկոլ Փաշինյանի հանցանքը չէ։ Մարդիկ դա չեն տեսնում, որտեվ գիտեք ինչ է, սա պարզ է, մարդիկ կանգնում են, ասում են, բա ինքն է իշխանավոր, ինքն է պատասխանատուն, իր օրոք է այս ամենը տեղի ունենում, ուրեմն ինքն է հանցավոր, հասկանում եք, բայց սա առաջի հայացքից է մենակ այդպես երևում, բայց եթե ուսումնասիրում ես խնդիրը, եթե իմանում ես երրորդ հանրապետության նողկալի, ուզում եմ դա ընդգծել, այս հանրապետության տխրահրճակ պատմությունը առաջի օրվանից է, այդ որ գոռում են Ղարաբաղը մերն է, բայց այն վաղ որ գոռում եք Ղարաբաղը մեր, ինչի՞ չեք գոռում Նախիջևանը մերն է, ամբողջ արևմտյան Հայաստանի մեծ մասը մերնահույններինն է, ինչի՞ դա չեք գոռում, ուզում եմ հասկանալ, թե դա մերը չի։ Ուրեմն տեսեք, ուր բերեց դա, ուր բերեց վերջը այս հարցը։ Այսօր մեղադրում են Նիկոլ Փաշինյանին, կարծես թե իրենք ամեն ինչ արել են, Ղարաբաղը ծաղկեցրել են, բնակեցրել են, շինել են, մարդիկ բարեկեցիկ կյանքով ապրել են այնտեղ, ամեն ինչը եղել է, զինել են բանակ, ամեն ինչ արել են, եկավ Նիկոլ Փաշինյանը և քանդեց ամենը, այդպես խոչի սիրելի ժողովուրդ։ Սա ասում եմ խեղ կատակություն է, ես եւս մի շատ կարևոր արձանագրում ունեմ անելու, Եվ կուզեմ ընդամենը մի պաստ հնչեցնեմ այստեղից։ Ուրեմն պաստորեն առաջին արցախյան պատերազմի ժամանակ ստակ են տվյալները, շուրջ 7000 զինվոր է զոհվել։ Եվ մեծ ողբերգություն է սա անշուրջ մեր փոքրատիվ ազգի համար։ Խաղաղ կյանքի պայմաններում Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի իշխանության օրոք զոհվել է 2600 զինվոր, գուցե և ավելին, այդ տվյալները, որոնք հստակ հասած են։ Քարորիա պատերազմը Սերժ Սարգսյանի, որ հիշում եք, վերտալյոտի մեջ նստած էր, ասում էր, ինչա, մի քանի միլիմետր հող ենք տվել, մուրնաթ էր գալիս դեռ, և ոչ մեկը չասեց, բա Սերժը դավաճան է, ինչի չասեցիք, այն ժամանակ, ուր էիք այդ Այս ծնողները, այս մայրերը, բան, այդ 110 զինվորների, ինչի չասեցին, ինչի ակցիա չարեցին։ Ուրեմն, բանից պարզվում է, որ նրանք բոլորը, ես ենթադրություն եմ անում, որ նրանք որբեր էին, որբեր էին նրանք, չունեին ծնողներ, դրա համար ոչ մեկը չհետաքրքրվեց այս զոհվածների ճակատագրով, և որևէ իշխանավորի, ոչ Լևոն Տեր-Պետրոսյանի, ոչ Ռոբերտ Քոչարյանի, ոչ Սերժ Սարգսյանի, զավակներին չեն արևանգել, ինչի չեն արևանգել, ամուլ են այս մարդիկ, կարող են բոլորի անունները տալ, քանի զավակ ով ունի և այլն և այլն։ Ուրեմն սիրելի ժողովուրդ, նման մեղադրանքը ոչ այլ ինչ է այսօրվա շարկումը 44 օրվա պատերազմի զոհերի, ոչ այլ ինչ է, եթե ոչ ուղղակի իրենց զենքի մեջ խաղակարդ, որը դրանց հրահրում է Մոսկվա բադը, Կրեմլը, Պուտինյան մաֆիան, իշխանապողությունը կամ իշխանազավթումը ցանկացած սցենարով, ես ասում եմ, պատրաստ են ամեն ինչի, այդ արևանգումն էլ արեցին փորձ որպես։ Ցանկա, չգիտեմ դեռ ինչ հնարքներ կգտնեն, միայն թե զավթեն աթոռները և պահեն ունեցվածքը։ Եվ գիտեք, իհարկե, ես մի բան ընդամենը կարող եմ այստեղից հուշել իշխանություններին, այ իմ ուղերձս այսօրվա, իմ հայրական հորդորը Տեր Սահակ-Քահանա Գալստյանի, Հայաստանի Հանրապետության ամբողջ իշխանական համակարգին, իրավապահ համակարգին, տեսեք է, սիրելիներ, եթե դուք խելքը գլուխը չհավաքեք և չպատժեք այս մարդկանց, նրանք անպայման ձեզ պատժելու են, կախելու են ձեզ, մեղքը սենց շուր են տալ, նրանք վարպետ են, հա, խեղաթուրել ամեն բան, աղավաղել փաստերը և արդեն արժեհամակարգն են, իրանք են վարպետը, այլասերել,
Եվ այլ լույսի ներքո են մատուցելու հասարակությանը, մեր հանրությանը եւ աշխարհասփյուր հայությանը այն մասին, որ հայրենք են։ Այս ամենի բանը իրենք են։ Ուրեմն, սիրելի ժողովուրդ, եկեք մենք զգոն լինենք այս հարցի վերաբերյալ։ Եվ իշխանությունները այսօրվա արժանի չեն, որ ես իրենց համար սուպորտ անեմ, իրենց արժանի չեն, բացարձակ, ես գտնում եմ, բայց ես ստիպված եմ, ինչի համար եմ ստիպված, կրկնում եմ, ստիպված եմ, եւ դուք էլ ստիպված եք պաշտպանել իրենց, սատարել իրենց, որովհետեւ այս սվալոչները, այս սատանեքը, այս դավադիր ուժերը վերադարձին պես գլխատելու են Հայաստանի Հանրապետության քաղաքացու։ Դուք ընկնելու եք մի այսպիսի առաջ փայտի թակարդեր, հիմա երկաթի թակարդը կլինի։ Այստերի կացության մեջ եք ընկնելու, որ նույնիսկ չեք ամենա այն գեշ հրեշավոր երազի մեջ, ուժս երազի մեջ չեք կարող էլ անգամ պատկերացնել, թե ինչ վիճակ է ստեղծվելու, եթե հանկարծ Աստված մի արասե, նրանց հաջողվի եւ պորնիկը ուրախանալու է գահի վրա տաշիտուշի անելով, գան զավթեն նորից այս աթոռները։ Ուրեմն այստեղ մարդիկ կարող են առարկեն, ասեն, բա ես նկատի ունեմ այս համակարգի, հա, կառավարության իշխանական համակարգից կամ իրավապահ համակարգից, որ օրենքները մեզ, ասենք, կաշկանդում են, փոխեք այդ օրենքները, ձեր ձեռքը չի, մեծ ամասնություն ազգային ժողովում ունեք դուք քպայականներ, անցկացրեք այդպիսի օրենքներ, որոնք թույլ կտան փողոցից մարդ բերել ոստիկան, փողոցից մարդ բերել դատավոր, փողոցից մարդ բերել ազգային անվտանգության ծառայության պետ, որոնք ավելի ազնիվ եւ լավ, ավելի արդար կաշխատեն ի օգուտ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, ի օգուտ մեր Հայաստան աշխարհի։ Դեմոնտաժ արեք այդ կուսակցությունները։ Իմիջայլոց երեք այդ կինը, որ խոսում էր բանի մասին, այս քեմփ պահելու, թուրքերից մուրհ անելու, մի շատ խելացի միտք արտահայտեց այն մասին, որ այսքան կուսակցություններ, որ Հայաստանի մեջ բազմացրել են, հա, ես էլ եմ դրան անդրադարձել եւ ասել եմ միշտ, այդ կուսակցությունները փուչիկ են, նրանք ուղղորդվում են կամ ղեկավարվում են մի տեղից, այսինքն գրպանային կուսակցություններ են, շնից շատ բազմացրել են, բայց մի քանի հոգիները, որ խաղ են անում ժողովրդին խապելու, հրապուրելու, տարանջատելու, գայթակղեցնելու համար։ Բաժանիր եւ տիրիր այս ճշմարտությունը, սիրելի ժողովուրդ, այս սա է ընդամենը, ուրիշ որևէ բան, նորություն չկա այստեղ։ Եվ ուղղակի գիտեք, ես կրկին անգամ ուզում եմ Քրքրքորյանի խոսքը բերեմ, սա ոչ թե մենակ Ռոբերտ Քոչարյանին է վերաբերում, սա մեր Հայաստանի Հանրապետության ավազակապետության բոլոր դերակատարներին է վերաբերում, դու Թալյատից ու Ենվերից ոչինչով չես տարբերվում։ Ուրեմն, երբ որ այս Պորնիկ Ռուստամյանը, այս խուլիգանը, ես հիմա ցույց կտամ, թե ինչ է նա ասել, մեկ վարկյան, պետք է բացեմ, ահա բացեք, ահա բացեք, այս չածածը, եվ իր ասածը, մենք մնում ենք Հայաստան, թե դառնում ենք Էրմենիստան, ուրիշ հարց չկա։ Ուրեմն Էրմենիստան, դու որպես ներկայացուցիչ կարող ես ներկայացնել, որտեվ եթե դու նման հայտարություն ես անում, ուրեմն քո մտքում կա, քո կուսակցության մտքում կա, որը որ ժամանակին այո ամեն ինչ արեց, որ Էրմենիստան դարձնի,
Եվ քո նմաններին, քո նման վիժվածքների մոտ կա։ Դուք հասկանում եք, որ դուք ունեք գործ անբարոյական մարդկանց հետ։ Ասում եմ, այս կուսակցությունները մի կենտրոնից են ղեկավարվում։ Այդ կենտրոնը բոլորին հայտնի է։ Ռուսաստանի Դաշնության հատուկ ծառայություններն են, որոնք վերահսկում են բոլորը, անցուդարձը Հայաստանի մեջ խայտառակություններ առաջացնող իրանք են։ Իրանք են դա անում։ Եվ նպատակը մեկ է՝ շղթայել Հայաստանը, նորից մտնել սովետական կազմի մեջ։ Բայց արդեն այդ բարիկները մոռացեք։ Այն չնչին բարիկները, որ կար, ես երբ որ վերհիշում եմ սովետական Հայաստանի ժամանակաշրջանը, ամենևին սա չի նշանակում, որ ինչ-որ ես, այսպես ասած, նոստալջին ունեմ կամ չգիտեմ, ինչ-որ բաներ եմ, այսպես, պատրանքներ ունեմ այս։ Հակառակը, ես միշտ էլ ամենադառը քննադատն եմ եղել այդ հասարակարգի և համարում եմ, որ սա մարդկության ամենամեծագույն չարիքն է, կոմունիզմը, և առհասարակ այս սոցիալիստական, կոմունիստական գաղափարախոսությունը։ Եվ շատ լավ ուսումնասիրել եմ միջալոց, ես շատ լավ դրա գիտելիքները ունեմ, այսինքն ես սա շատ խորն եմ ուսումնասիրել, կարող եմ ցանկացած լավ մասնագետի հետ այս ոլորտում ոչ մենակ բանակցել, այլ կլոր սեղանի շուրջ վիճել։ Ուստի, սիրելի ժողովուրդ, հիշելով, որ մենք Հայաստանի մեջ հին տոմարով մենք կնշենք եկող հինգ շաբթի օրն է, համբարձումը դուք նշեցիք արդեն, համբարձման տոնը, և ես կուզեմ ընդամենը ասել, որ իհարկե սա էլ մեզ նշան է, որ տեսեք, համբարձումից հետով մենք տեսնում ենք ինչեր է կատարում Հայաստանում, որովհետև արդեն իսկ Տերը ցույց է տալիս հայ ժողովրդին, որ քանի այս սատանան, այս չկաթողիկոսը, այդ տականքը, Սուրբ Հոգու հայհոյողը, Սուրբ Հոգուն հայհոյող մեկը, որը այս բեհարն է կրում, այս գավազանն է պամ, ատրիբուտները բոլոր ունի կաթողիկոսական, հա, բայց ընտրված չէ, կաշարքով, պոռնկությամբ, սպանություններով և հետագա իր չարափար գործնեությամբ նստած է այդ գահի վրա և պղծում է Հայաստանն ու Արցախը, մենք դժբախտ կմնանք իբրև պետություն, որ թե կորույս մայրերը փոխանակ խուլիգանություն անեն այդ հրապարակների մեջ և կառավարության շենքի մոտ նստածույց անեն, այլ պետք է նրանք իրանց մեջ ուժ վերագտնեն, եթե նրանք անկեղծ լինեն, ոչ թե փողով բարձված մարդիկ լինեն, հա, բնակարաններ են ստանում ռոբիկից, գումարներ են կլոր ստանում, նվերներ են ստանում և այն, դրա համար այդ խուժանությունն են անում այնտեղ, այլ պետք է գնային վեհարանը օդը բարձրացնեն, Էջմիածինն էր իրենց տեղը, այլ ոչ թե բանը, կառավարության շենքը, Պոռնիկին պիտի գնային, մաղեին։ Ես ասում եմ, ես ուղղակի զարմացած եմ, որ այսպես հեշտ թողեցին պարգևը լքի Հայաստանի սահմանը հեռանա, հանցագործ է, որ Գարեգինի եղբայրը պեդոֆիլ ազատ գնում գալիս է Ռուսաստանից Հայաստան, Հայաստանից Ռուսաստան, էլի ոչ մեկ չի քորվում, բացարձակ չի քորվում, տալիս ենք հանցագործության մասին հաղորդագրություն, բանի տեղ չեն դնում, խուլ են, ականջները փակում են, ուրեմն ի՞նչ է կատարում, սիրելիներ, ի՞նչ է կատարում, ուր է սա գնալու, սա ասում եմ վերջնա, և այստեղ մի շատ կարևոր եվս հարց, այդ կան աղմուկ բարձրացավ, նարկոտիկների վերաբերյալ, Իտալիան, խնդրեմ, ամբողջ աշխարով բան է եղել, հայազգը այսօր խայտառակ է, հա, որ գերային, որ չգիտեմ, մենք ինչ գործի վրա ենք, հիմա կուզեմ հասկանալ,
Որտեպ էս գործերը անում էր Ղարաբաղյան կլանը, անում էր Գարեգին, անում էր Պարքևը, այն շրջանում, այն լավ ժամանակները, հա, կուզեմ հասկանալ, էս նարկոտիկների հետևը ով է կանգնած, համոզված եմ, որ ներկայիս իշխանությունը կապ չունի, համոզված եմ ես դրա մեջ, որ սա անում են նրանք նորից, ես չեմ ասում, որ բոլորը ազնիվ մարդիկ են թափանցել, հա, Նիկոլ Փաշինյանը ի վիճակի չէ այս բոլոր համակարգը վերահսկել, բայց այդ պատճառով եմ ես առաջարկում, ասում եմ, կանչեք ազնիվ մարդկանց, նորմալ մարդկանց այնտեղ, գան, իսկապես այս երկրի մեջ ունենան իրենց դերակատարումը, եթե ի վիճակի չեք այս հարցերը լուծելու, ի վիճակի չեք քոքահան անելու այս խունտան, ես հասկանում եմ, որ մաֆիան, այո, այդքան ուժեղ է, այդքան իրենց զորավոր է աշխատանքը, հա, այդ հանցագործների, այդ գլուբոկը մաֆիայի, որ ստեղծել են Հայաստանում, բայց եթե դուք ի վերջո ամրանակ այն մարդկանցով, ովքեր որ սկզբունքային են, ոչ մի բանի չեն նայի և կգնան միջև վերջ և կհասնեն արդարադատության իրականացմանը, սա է, սրա մեջ է միայն գաղտնիքը, որ Հայաստանը սկսի արթնանալ և առաջընթաց ապրել, առաջ Հայաստան այս կարգախոսը պետք է լինի, առաջ Հայաստան որն է քայլը, արդարադատության իրականացման ճանապարհով, արդարությունը վերականգնելու, եթե գնահատականը իրավական գնահատական չի տրվում հանցագործություններին, զուտ քաղաքական գնահատականներ են հնչում, կամ բողոքներ, կամ լայֆերով մարդիկ ասում են տարբեր բաներ, փաստեր են բերում, ներկայացնում, սա չի կարող պսակվել հաջողությամբ, դուք հասկանում եք, չէ՞, իրավական գնահատական, այսինքն արդարադատությունը պետք է վերականգնել, միայն այդ գետնի վրա, այդ պատասխանատու մարմինները պետք է գործեն, փթախտի մեջ են դրանք, ես հասկանում եմ, որ այդ կադրերը դրանք չեն անում, որտեղ մի կողմից խոսք է տալիս, մյուս կողմից նվերը առնում է, փողը ստանում է, այդ բահին գելեր են, նրանք բոլորն էլ, այո, առնչվել են նախկինների հետ, առնչվել են, իհարկե, նրանք ինչ պիտի ասեն, նրանք պիտի ասեն միայն մի բան, մահանաներ բռնեն և ասեն, օրենքը չի թույլ տալիս, ես ինչ օրենքը, որ թույլ չի տալիս, ուրեմն փոխեցեք այդ օրենքը, խի մենք պիտի ընգնենք օրենքի ձեռքը կրակը, ես է սիրելի ժողովուրդ, և առաջին հերթին Սատանա Գարեգինի գլուխը պիտի կտրվի, Եզրասի գլուխը պիտի կտրվի, ասում եմ, մինչև Հայաստանյաց եկեղեցին չմաքրվի սատանաներից, մինչև առաքելական եկեղեցին չմաքրվի հրեշներից, մինչև այս վիճակը չփոխվի, իրավական գնահատական չտրվի այս ամենին, այսինքն գործողություններ, խլեք այս բաներ, իրենց այս ունեցվածքը մենակ նկարներն եք հրապարակում, բա վերցրեք, ազգայնացրեք, վերցրեք իրենց ձեռքից, խլեք, դոմ սարքեք իրենց, այ Վազգեն Մանուկյանի խոսքի համաձայն, այսքանը սիրելի ժողովուրդ, և իհարկե ես շատ կուզեմ, որ այս նարկոտիկի հարցը շատ լուրջ վերջի վերջո նմանապես իրավական գնահատական ստանա, ինչպես որ ասեցի անցած անգամ, իմիջիայլոց զարմացած եմ, էլի Քարլ լրություն Երուսաղեմի հայոց պատրիարքարանում կատարած հանցագործությունները և Քավության նոխաս որպես հայր պարետ Երիցյանը, ծայրագույն վարդապետը, որ իրեն հայտարակ ձևով ճանապարել են, որը ինքը անմեղ է, բայց Գարեգին Պոռնիկը և Նուրհան Մանուկյանը
հանցանք են գործել, օտարել են հայ ազգին պատկանող հարստությունը, եւ խնդրեմ, որևէ բան չի արվում, նույնիսկ չարձագանքեց մամուլը Հայաստանում, բա կույրեն չեն իմանում, այսքանը սիրելի ժողովուրդ, հետևեք իմ Facebook-յան էջին, ես շարունակելու եմ, այսօր ուղղակի շատ արդեն երկար է, եւ իհարկե հարցեր դեռ մնացին տակավին, բայց չսպասեցի ես, չէի սպասում, որ այդքան շուտ պետք է ժամանակ անցնի, եւ անցավ, կարճ աղոթքով վերջացնենք, եւ հաջորդ արդեն եթերներին կանդրադառնանք ավելի հանգամանալից աշնարարչական, բազուկս փորձական, խաչատերյունական, նինի ձեզ պահաբան, հայցում ետև մինչև Հավիդյան ամեն։ Կխնդրեմ շատ տարածեք այս ուղիղ եթերը, դրեք խմբակների մեջ, ձեր գրառումները, ձեր լայքերը կսպասեմ, լավ մնացեք, խաղ գիշեր բոլորին, կհանդիպենք։